ասեմ, որ Վժամ վարչությունը նաև նախորդ 1921 թվականի 2021 թվականի ընտրության արդյունքները եւ հետևանքները հաշվի առնելով, ուրեմն կայացրեց շատ սթափ, ըստ ինձ, շատ ճիշտ, թողնելով բոլոր անձնական, կուսակցական ամբիցիաները, որոշում կայացրեց ինքնուրույն չմասնակցել ընտրություններին։ Հժամն իր աջակցությունն է հայտնում Սամվել Կարապետյանի գլխավորած Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքին եւ հույս հայտնում, որ նրանք առաջնորդելով վերը նշված սկզբունքներով կկարողանան իրականացնել լայն համախմբում եւ առաջնորդել դեպի հաղթանակ։ Մենք կոչ ենք անում մեր համախոհներին, ընկերներին, հայրենակիցներին ակտիվ մասնակցել ընտրություններին, դրան մոտենալ պատասխանատվությամբ եւ հավատով, որ Հայաստանը դեռ ունի հզորանալու հնարավորություն։ Եվ վերջում, այսպիսով, ի գործ դեպի ուժեղ Հայաստան։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։